Դիկինկույմ ջան հոկտեմբերին Հայաստանում անցեկած վարդա համար կխնդրեմ մանրամասնել ինչպիսի մեթոդներով է անցկացվելու։ Ուրեմն այո դուք ճիշտ եք հոկտեմբերի 13-ից 22 այս տարվա պիտի անցկացնի մեր երկրում անկախությունից հետո երրորդ մարտահամարը, որը իր անցկացման բնույթով եւ մեթոդաբանությամբ Որոշակիորեն տարբերվելու են նախորդ երկու մարտահարմարներից, որոնք ածկացվել են 2001 եւ 11 թվականներին ավանդական մեթոդով, երբ որ վիճակագրության կողմից Ուրեմն հավակագրված, ընդրված եւ ուսուցանված հաշվարարները մտնում էին յուրաքանչյուր տուն եւ հաստատված հարցաթերթերի միջոցով թվային տարբերակով լրացնում էին ուրեմն յուրաքանչյուր տնային տնտեսցիան անդամների վերաբերյալ տեղեկատվությունը։ Այս մարտա համարը պիտի անցկացվի համակցված մեթոդով։ Սա ՄԱԿ-ի համապատասխան մասնագիտացված կառույցների կողմից առաջադրված մեթոդներից մեկն է, որի ժամանակ ռեգիստրի վարչական աղբյուրներից ստացված տվյալները համակցվելու են ընդրանքային կամ ամբողջացված հետազոտության տվյալների հետ։ Մեր պարագայում Հայաստանի պարագայում ուրեմն մենք բնակցության պետական ռեգիստրի տվյալները պիտի համակցենք 25% ընդրանքով ձևավորված եւ հարցազրույցների միջոցով հավաքագրված տվյալների հետ։ Անդորրում այստեղ երկու կարեւոր մոմպոնենտ ունենք, որ ուրեմն բնակցական պետական ռեգիստրի տվյալները համակարճային հատուկ ծրագրի միջոցով ուրեմն միավորվել են ճակմոնային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգի տվյալների հետ, ինչը հնարավորություն է տալիս ուրեմն ուրեմ, երկրում է, թե երկրից դուրս է, որքան է նրա բացակայության տեխոգությունը, որը պեսի հնարավոր լինի անձին ուրեմն վերագրել ներկա, բացակա ժամանակավոր կամ բացակա կամ երկարատև բացակա ղեկավիճակների ներքո։ Իսկ 25% ընտրանկը ձևավորվել է ուրեմն բնակցiam պետական ռեգիստրում արկա հասցեների տվյալների հիմնան վրա ըndորում դրանք նախապես ներբնվել են, ճշգրտվել են տեղերում, ուրեմն մարտահամարի նպատակով հավակագրված հավակագրողների մեր, եւ մարզային օգիջակայական մարզային վարչությունների աշխատակիցների կողմից եւ դրա հիմնան վրա ձևավորվել է բազա, իրականացվել է 25% ընտրանք, այսինքն այդ հասցեների ընտրվել է յուրաքանչյուր 4-րդ հասցեն, քանի որ մենք ունենք այս պահին դեռ եւս մեր երկրում հասցեների ռեգիստր, մենք օգտվելու ենք, օգտվում ենք ուրեմն ակտիվ պետական ռեգիստրում առկա հասցեների ուրեմն բազայից։ Այսինքն յուրաքանչյուր 4 տուն կայցելեն կայցել եւ կստուգեն կայցել կայցել մարդը համարի նպատակով հավաքագրված հաշվարարները որոնք ուրեմն ոչ թե թղթային հարցաթերթերով են լինելու այլ պլանշետներով են լինելու որում ներբեռնված են արդեն հարցաթերթերը եւ այն հասցեները որոնք իրենք պիտի աիցելեն եւ մարդկանց հարցումների միջոցով պատասխանները պիտի լրացնեն այդ պլանշետներուն serial arvելությունը կարանում է նրանում, որ պլանշետների լրացված հարցաթերթերը անմիջականորեն արդեն ուրեմն կտեղափոխվեն լրացումից հետո մարտի համայինը պատկա նպատակով ձևավորված սերվերներ եւ ուրեմն բավական ջյուրացնեն աշխատման գործառույթները և ժամանակի եւ ռոկի տեսանկյունով որովհետեւ այստեղ ծրագրային ապահովման միջոցով հնարավորություն կա որ ուրեմն հաշվարը եթե ինչ որ տեղ սխալմունք ունենա ինքը չի կարող առաջ շարժվել ինքը պետք է նկատի որ ասենք այս հարցում պատասխանը Որեմն ինչ որ մի ձևով երևի շեղում է եղել, մինչեւ ճիշտ զվաճապը չգտնի, հաջորդ հարցին չի անցնի։ Այս ձևով մենք եւ որակի ապահովում ենք ունենում եւ ժամանակի տնտեսում ենք ունենում տվյալների մշակման։ Իսկ մնացած 75% դեպքում ինչպես վստահ լինենք, որ ճիշտ է կատարվել։ Հիմա տեսեք, խնդիրը կարող են նրանوں, որ հենց այդ առումով է կոչվում համակցված մեթոդ, երբ որ մենք տվյալներ, այսինքն այն հիմնական տվյալները, որոնք առկա են մնակցիական պետական ռեգիստրում, դրանք համադրվելու են, համակցվելու են այս 25% ընտրանքով ձևավորված տվյալների հետ, որովհետև այն հիմնական տվյալներ, ինչ որ ռեգիստրում կա, դրանք վերաբերվում են անձի ծննդյան օրվա, ամիս, տարի, ազգություն, ծննդավայր, քաղաքացիություն եթե կացության կարքավիճակ ունեն, կացության կարքավիճակ, եթե փախստական են, փախստականի կարքավիճակ, իսկ մնացած հարցադրումները, որոնք վերաբերվում են անձի, ասենք, ազգության, բանի, կա, կրթական մակարդակին, ամուսնական վիճակին, կանանց ծնելությունը, ասենք, տվյալ մնակավայրում ապրելու անընդհատությունը Ա, ասենք նոր հարցադրումներ ունենք, որոնք վերաբերում են անձի առողջական վիճակին, ինչքանով են իրանք գործունակ, ասենք քայլելիս դրվարություններ ունեն, թե՞ չաստիճաններ բարձրանալիս լսելու, տեսնելու, շարժվելու, հաղորդակցվելու Իրենք, իրենց իրենց հոգսերը հոգալու հնարավորությունները, այսինքն դրանք ընդհանուր պատկերացում են տալու անձի իրավիճակի։ Սրանք ընդունված մեթոդաբանություն են, որոնք հետո տարածվելու են 100% մնացյության վրա եւ ստացվելու են մեր մնացյության թվականակի վերաբերյալ տվյալներ եւ մնացած իմ նշած բոլոր ուրեմն բն, բն, բնութագրիչների վերաբերյալ։ Բացի դրանից ուրեմն հարցադրումներ կան նաեւ տնային դեսիան բնակարանային պայմանների վերաբերյալ, արդյոք ուրեմն իրենց սեփական բնակելի տունը որ տարվա շինությունը հին նոր, այնտեղ տարեթվերի աշխում կա, ինչ շինանյութից, այսինքն հիմնավոր տուն է, թե ինչ է, կոյուղով ապահովված է, ջրմուղով ապահովված է, ջերոցման ինչ միջոց են օգտագործում, ասենք լոգարանային, զուքանային հարմարություն, այսինքն այն կենցաղային պայմանները, որոնք անհրաժեշտություն են համարվում տնային տնտեսության համար, ի՞նչ վիճակի մեջ են շուրջ 16 այդպիսի հարց կա, ընդ որում կա նաև ֆիքսված հեռախոսի համակարգ, չի ինտերնետի արխայության վերաբերյալ, անգամ աղբատար աղբահանության վերաբերյալ հարցադրումներ Իսկ ազգության հետ կապված հարցադրումները, որոնք որ կան, վերջերս համացանցում բավական լուրջ քննարկումներ ծավալվեց, նշում էին, որ այնտեղ մարդի կարող է նույնիսկ չնշել թե Ա, որ ազգությունից են կտնեմ մի քիչ մարամասնենք։ Իհարկե, այդ շատ կարևոր հարց տվեցիք, տեսեք, ուրեմն մարդը համարին մասնակցությունը, այսինքան հարցերին պատասխանելը աշտոնական վիճակագրության մասին օրենքով գրում է պարտադիր բնույթ սակայն կան հարցեր, որոնք անձը կարող է հրաժարվել։ Դա վերաբերվում է ազգության եւ լեզուների վերաբերյալ հարցին։ Դա միջազգային որևմամբ պահանջ է, որ անձը, քանի որ սա իր անձնական բնույթին վերաբերող սենսիտիվ հարց է, կարող է նաեւ հրաժարվել այդ հարցից պատասխանելը։ Եթե մի քանի տարի արդեն համա տվել անձը Հայաստանում չի բնակվում, mm -hmm. ինչպես են հաշվառվում կամ չի հաշվառվում եւ որն է այդ տարիքային սահմանափակումը, որ դրանից հետո մարդը եթե նույնիսկ հայաստանի քաղաքացի է, ինքը այստեղի բնակից չի համարվում։ Տեսեք, mm -hmm. ուրեմն մարտա համարի վերաբերյալ տվյալները ես ինչպես ասեցի, բնակության պետական ռեգիստրի Համակարգը միացված է ցամանային էլեկտրոնային համակարգին, այսինքն այնտեղով մենք հստակ տեսնում ենք, որ անձը օրինակ ինչ որ ժամկետով բացակայում է երկրից։ Կա մartha-ի մեթոդաբանություն, որով եթե անձը բացակայում է ոչ էլ 1 տարի ժամկետով, ուրեմն ինքը համարվում է մեր երկրի ժամանակավոր բացակայող եւ ներառվում է մշտական բնակչության կազմում։ Եթե բացակայությունը մեկ տարուց ավելի է, ուրեմն ինքը մշտական բնակության կազմում չի ներառվում եւ ուրեմն կներառվի այն դեպքում, երբ որ ինքը կվերադառնա և արտասահմանում գտնվող մեր քաղաքացիներից խնդիրներ կարող են առաջանալ, եթե օրինակ նա մեկ տարուց ավել Հայաստանում չի գտնվում, սակայն ինչ որ առողջական խնդիրների պատճառով, այլ ցանկանում են նա լինել որպես մշտական բնակչության մեջ։ Դե գիտեք, ցանկությունը իհարկե լավ է, լինել է ինքը մեծ ցանկությունը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելուն, որի համար իրենք բնակության պետական ռեգիստրում հաշվառված են, սակայն վիճակագրություն ունի իր հստակ մեթոդաբանությունը, որի համաձայն եթե անձը 1 տարուց ավելի բացակայում է երկրից, ուրեմն ինքը չի ներառվում վճտական բնակչության կազմում։ Վերջին մարդահամարի տվյալներով Հայաստանում որքան էր բնակչությունը եւ դրանից հետո ինչ որ նոր թարմացված տվյալներ կան, այլ այլ միջոցներով ի՞նչ ասեք, ուրեմն վերջին մարդահամարը անցկացվել է 11 թվականին մշտական բնակցան թվականակը կազմել է 3.18874 մարդ, որի հիմնան վրա, որը հիմքի հանդիսացել հաջորդող տարիների համար մշտական բնակչության արդիականացմանը։ Արդիականացումները իրականացվել են, ուրեմն հաջորդող ժամանակահատվածներում գրանցված ծնունդների, մահվան դեպքերի եւ բնակցության տեղաշարժերի հիմնան վրա։ Այսինքն այդ հիմքով յուրաքանչյուր առնվազն ուրեմն տարեկան կտրվածքով, ուրեմն արդիականացվել է սերա տարիքային կազմը բնակչության, իսկ եռամսյակային կտրվածքով բնակչության թվականակը ըստ մարզերի եւ նախկին վարչական շրջանների։ Հայաստանում վերջին տարիների ընթացքում ներգաղթյալներն են ավելի շատ թե արտագաղթողները։ Պատոլյաուներ ունեք դուք։ Գիտեք, այդ վերջին ժամանակահատվածը, եթե մենք արձանագրում ենք բնակչության թվականակի նվազում, հիմնականում դա մնակության տեղաշարժերի հաշվին է, այսինքն դերևս ուրեմն ավելի շատ մեկնողներն են, քան եկողները, թե եւ այսով որ ույնպես ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով։ Գիտեք ինչ, դրանք դերևս ժամանակավոր բնույթ են կրում եւ որպես անձն միգրանտ համարվի, եւ ներառվի մշտական մնակցի տվականակում, ասեցի առնվազն 1 տարի պիտի դեր մեր երկրում լինի։ Եվ այս առումով ուրեմն շատ կարևոր է նշել, որ վերջին տարիներին որոշակի միգրացիայի թափը նվազեց, այսինքն այն մեծ թվերը, որը մենք ունեն էին մեկ տարի կան 24000-26000 ավելի շատ մեկնողներ կան եկողներ, հիմա այդ ցուցանիշները ինչ որ առումով նվազել են անկամ իհարկե այս վերջին գործընթացներով պայմանավորված 20 թվականին դրական մնացորդել արձանագրված մնակության տեղաշարժերի բայց իհարկե ամեն ինչի ավելի ճշգրիտ պատկերը իհարկե կտա մարտա համարը որտեղ սովորաբար վարչական աղբյուրներում եւ ընդհանրիկ վիճակագրական գործընթացներում եւս որոշակի շեղումներ արձանագրվում են ասենք 11 թվականի մարտահամարից հետո այս նկատառó մակի հանրարականն է երկրներին, որ առնվազն 10 տարին մեկ անգամ ճերգրտել մնացցան հաշվարկի հիմքը, որպեսի հաջորդող տարիների համար այդ ցուցանիշները ավելի ուրեմն ամբողջական լինեն, ավելի արտիակար լինեն։ Շնորհակալ եմ։